Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Ես Վանի Ղարյանն եմ, ձեր խոհար ծառան։ Ուրեմն, վերլուծությունները այնտեղ է, կավ, որ այսօր ես նորից հնարավորություն ունեմ դես այդ գիսվելու իմ վերլուծությունները։ Ինչտեղ ունեցավ պատրազմի ժամանակ եւ ինչ է տեղ ունենում այսօր մեր ներ քաղաքական իրավիճակներում որան պատրաստել ժամանակ ես արդեն հոսի 31-ին դեկտեմբերի հասել եմ ինչա եղել, ո՞նց եղե եւ ինչա կատարվել։ Փաստացի իմ հանդիպումներ բազմաթիվ հանդիպումների ընթացներում շատ բաներա բարձվե, որ իրօք եղելա դավաճանություն, իրօք եղելա իր, իշխանավորների, ասենք, բանակի, ասենք Բարձրաստիճան աշտան պաշտոնյաների կոմից թերածուններ եղել է նրանց կոմից հրահանգներ եղել է նրանց կոմից դի귿երը լկելու հրամաններ եւ այդ ամենի արդյունքում մենք ունեցանք այն ինչ որ ունենք այսօր Շատ ենն խոսում որ մեկ part-ել ենք մենք չենք part-վելés նորից եմ կրկնում մենք հախտել ենք մենք հախտել ենք, ենք այն առումով որ մենք Կանգնած ընկերը Մարտունակ, մենք կանգնած ենք եղե ոկով ու հոկով։ Մենք նվիրված ենք եղե մեր հողին ու մեր հայրենիքին։ Մենք չենք པարտվել։ Եթե մենք པարտվենք միայն Ադրբեջանի, դա կարող ենք ասել, որ པարտվել ենք։ Քանի որ մենք չենք པարտվել Ադրբեջանի, այլ մենք པարտվել ենք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակայինին, Թուրքիայի զորքին, Թուրքիայի բանակայինին, եւ դրանից հետ միասին եղել է նաեւ serialis বেরած վարսկաներ ահաբեկիշների խմբավորումները որ մենք պայքարել ենք դրանց դեմ այսօր բոլորն են խոսում որ Նիկոլ Փաշինյանը երկիրը ծախեց, հողերը ծախեց, Ղարաբաղը հանձնեց զիրելներս Նիկոլ Փաշինյանը երկիրը չի ծախել, երկիրը չի հանձնել, հողերը չի հանձնել նա փրկել է այն 700-երին այն մնացած զինվորների Ազատամարտիկների մոբով գնացած տղաների կյանքը ովքեր որ այսօր ապրում են ովքեր որ այսօր ով հանուն նորից հայրենիքի հանուն մեր երկրի հանուն մեր հող ու ջրի падրաստ են նորից մարտի դաշտ մեկնելու մարտնջելու եւ կռվելու հանուն հայրենիքի Նիկոլ Փաշինյանը դավաճան չի Նիկոլ Փաշինյանը այնքան տղամարդկություն ունեցած է որ այս ամեն ինչը իր վրա վեկալելով տղաների կյանքը, մեր կյանքը փրկելով մեզ տվեց եւս մեկ հնարավորություն ապրելու, գոյատևելու եւ մեր երկիրը շենացնելու, ուկայայնայնացնելու։ կայուն, Նիկոլ Փաշինյանը արեց այն քայլը, ինքը որ 20 տարի նախկիները արել էին արդեն։ Նիկոլ Փաշինյանը միայն հաստատելա, նրանց տվածը, նրանց հանznածը որ նրանք արդեն տվել էին, նրանք արդեն թղթերը ստորագրել էին։ Նիկոլ Փաշինյանը մենակ հաստատեց այդ ստորագրությունները։ Ավաղ եթե դավաճանությունը չլիներ, իրող մեր տղաները կանգնած լինեին, տղաների մեջը չկոտրեին, դավաճանության խոսքեր չմցնեին։ կեղծ հենահանջի հրամաններ չլինեին, այսպես չեր լինելու մենք կրվելու ենք կրվելու ենք ոչ ավերջ։ Բայց դավաճանությունը ինքան շատ է, ինքան մեծ է, որ արդեն տարբեր հերիստանգերություններով հայդարարությունով հանդես օգողները հartzazrutsner տվողները, པարս բացահայտ արդեն արդա հայտում են ինչ իրավիճակը եղել Ղարաբաղում։ Ինչ իրավիճակը եղե հադրուտի հատվածում։ Ո՞վ է դավաճանում դավաճանել հադրուտի հատվածը որը մարտիկ պահանջում են այս օրվա դրության արդեն անուններ տալով, անուններ շոշափելով։ Եվ այդ գործողությունները եթե չլինեին, այդ դավաճանական քայլերը եթե չլինեին, հավատացեք, մենք հախտելու ենք։ Մենք հախտելու ենք եւ հախտանակով գրելու ենք այդ հախտանակը։ Բայց դավաճաներն ավել շատ, շատ էին ավել հզոր դուրս եկան, քան մենք մեր երեխաները, մեր տղաները, մեր արյոցները, ովքեր պայքարում են, մարտնջում են հանուն հայրենիքի, որևէ մեկը դի귿 չնըքե։ Այն տղաները, ով որ իրոք հայրենասեր ըղը, ով որ հայրենիքի համար մտածող ըղը, ով տանիքի, իր անտանիքի իր օջախին համար մտածող ըղը։ Հայրութիները իրանք իրանց ընտան, իրանց տները թողեցին փախան։ Հետ նահանջ արեցին հրամաներով Վարդան Մանուկյանի ինչպես արդեն հայտարարվել է, ես չիի ուզում անուններ շոշափել, քանի որ արդեն այդ անունները կան, ես եւս մեկ անգամ կկրկնեմ։ Վարդան Մանուկյան Արտուր Աղաբեկյան Արտուր Վանեցյան Ինձ ասում են, որ Արտուր Վանեցյանը հերացել է, քանի որ վտանգազ զգացվա իր կյանքին serial nerəs. Bolori kankineri vdanqez bagh zgatsvum. Bolori kankiner vdanqə. Բայց մարդիկ չհerrացան։ Մարդիկ չլեկեցին դիրքերը։ Մարդիկ կանգնեցին եւ մեկ մյուսին օկնեցին։ Մեջք-մեջք տվեցին։ Վիայորներին եւ զոհվածներին կարողացան ինչքանով որ կարողացան։ Հետ նահանջ արեցին եւ հետները հանեցին մեր տղաներին։ Արտուր Վանեցյանը ինչ արեց։ Թողեց եւ փախավ։ Որտեւս սա նախորոք ծրագրված էր, ոչ թե պատերազմը։ Մենք դեռ չգիտենք, որ պատերազմ կլինի։ Իրանը արդեն գիտեին, որտեւս նախորոք արդեն իրաց պայմանավորվածություն ունեին։ Իրանը պայմանավորվածություն ձեռք բերած ունեին, որpesi իրանք պետքա Ղարաբաղը հանձնեին։ Միա Ղարաբաղ հանձնելու առումով իրանք կարող էին Նիկոլ Փաշինյանին գահակից անել։ Գահակից անել եւ այդ աթորը նորից Տիրանային որ 20 տարի ինչպես երգիրը թալանեցին, կորցանեցին, ճաշ ճաշի մեջ մծրեցին։ Ձերքիս այդ մնացել էր, որ լրիվ ճաշ ջում մծնային եւ տապալեին։ Դրանց ցանկությունը նա բադագ դائر, որպես իրանք վերադառնային նորից իշխանության։ Ռամսիլիլի ինկերներ, իմ մարտական ինկերներ, իմ ինկերներ, իմ համակիրներ նիմ հայրենակիցներ։ Մի խնդրանք ունեմ։ Մենք այսօր պետք է լուր համբերատար սпасենք մեր գերագույն գլխավոր հրամանատարին։ Մեր հանրապետության վարչապետին։ Դո իրավապահ մարմինները որոշեն ինչ են անելու դավաճաների, դասալիքների։ Պոստերը թողած Երեխաներին մենակ ողած դիրքերից փախածներին Թող այսօր զբաղվի օրենքը, թող այսօր զբաղվի իշխանությունը եւ կառավարությունը։ Մենք լուր համпераտար եկեք սпасենք դesնենք ինչպես է զարգանում իրադարձությունները, ինչպես է զարգանում իրողությունները։ Երբոր չի գնա այն իրողություններով, այն ճանապարով, ինչ որ մենք ենք ուզում ու մենք ենք պահանջում։ Հայաստանի Հանրապետությունի Հանրապետության իշխանությունը դա մենք ենք։ յուրականջուր ոգ, ով իրան հայրենիքի դերեսգում նա իշխանությունն է։ Նոր արդեն այդ ժամանակ մենք բոլորս միասին իշխանությունը գվեկ օրինականությունը գվեկալենք մեր ձեռքը եւ մեր ժողովրդական օրենքներով մենք մեր դադաստանը, դատավճիրը իրականացնենք ու կպահضենք։ Այսօր 17 սակցիոնը ոտքի կանգնած ամբա գորգոր հայտարարություններ ան, Գեգամ Մանուկյանը, Հածադուլերանը, Նստացույցերանը, ուրամնա անը մեր որպես իր հարազատ եղբոր հետ ու կբրկելու, պահելու, որպես որ Ինքը Նիկոլին մնացածին դավաճան կոչի, դավաճան անվանի, որ իրաց վրից այդ խարանը դեն շպրտի, բայց դա չի կարա լինի, որտեղ արդեն ամբողջ ազգը, ամբողջ հայությունը բոլորն էլ գիտեն, իրական դավաճաներն ովքեր են։ Վազգեն Մանուկյանը ինքն իր բարերով հայտարարում է, որ ես պատրաստվիntացում Զանգեյի տալի գեներալներին Եվ ասում է իշխանությունը վեկալակ ձեր зерքը։ Դա ինչա նշանակում։ Որ բանակի մեջը կկոտրեք, հայտարարություն տարածեք, բանակը թող հուսալկվի, մեջը կկոտրվի, փախուսի դիմեն, ջայհնատե զոհեր կլնեն։ Այդ ջայհնամը ձեր գլխինա գալու։ Դու դեռ չգիտեք։ Այդ ամբող երեխաները, ովքեր որ զոհվեցին, Ուս խոնարվում եմ նրանց շիրիմների առաջ, նրանց առաջ։ Արյոց ծնված, մայրերի առաջ։ Խոնարուսս եմ բերում։ Եվ ամոթ շքանքս խոնարվում եմ նրանց շիրիմներին եւ նրանց ծնած մայրերին։ Դուք այսօրվա դրությամբ ամեն ինչ անում եք, որ պեսի Նիկոլին վարկաբեկեք, որ պեսի Նիկոլին գահագեցանեք։ Դա չի լինելու։ Որդեվ մենք ազատամարտիկներս մենք կռված տղաներով մենք ամբողջ ազգով կանգնած ենք Նիկոլի կողքին, Նիկոլի Տիգունգին։ Զេរուզա ջիլինելով։ Եվ դա միայն կնե այժմանակ երբ որ մեր դիագների վրայով կանցնեք։ Բայց դա դու չեք տեսնի։ Վազգեն Մանուկյանը ինչ իրավունքով էր զանգահարում գեներալներին եւ հրահանգներ տալիս։ Ռոբերտ Քոչարյանից էր հրահանգ ստացել որ Զանգիր կար այդ հրահանգի տանայր որտեղ Ռոբերտ Քոչարյանը ինքը արդեն ամեն ինչը ձեռնարկել էր ամեն ինչը նախապատրաստել էր իր նախին գեներալներով Գեներալիկներով, վեստոսներով, թափթպուկներով, ինքը արդեն ամեն ինչ կազմակերպել էր։ Քո զանգը արդեն ավելորտ էր։ Զայր ամեն ինչը իրողությունը, որ նախորոք լրի պայմանավորված է եղեր։ Նախորոք իրանք արդեն հանձնած են եղը։ Եվ Ռոբերտ Քոչարյանի իմ տվյալներով, ես արդեն իմ հանդիպումներով, ես արդեն քանի Անզանցից եմ լսել որ Ռոբերտ Քոչարյանը արեք ամեն ինչ որ Հังการցագի Ղարաբաղը չկրի։ Եթե Ղարաբաղը կրի, ապա Նիկոլաչին չեն կարա առակ Ղազախիцамենք։ Մենք չենք կարա նորից վերադառնանք իշխանության։ Սա արդեն փաստ է, սա արդեն པարզված եւ հստակ է։ Եվ այսօր մեր զինվորները ովքեր որ ու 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 համազգեստ ունենին, պատերազմի դաշտում Համազգեստով բարսրանային մարտական դիկեր Մարտընչելու Որեմն այստեղ գունիսային հանդիպումներով олиգ archները զինը հակցնում էին համազգեստը եւ ուղարկում են միտինգներին ուղարկում են Կարավարության շենք ներխուժելուն, ազգային ժողովի շենք ներխուժելուն, որպես մարտիկ լինեին համազգեստով, որ Զորքը իչելա եւ պահանջма Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հարցը, որտեղից այդ համազգեստները олиգարխերին, որ համազգեստները հագցնում էին զինվորական եւ ուղարկում էին միտինգի որ բանակը այդ պահին չուներ համազգեստ ես ինքը մարտական դիրքերի եմ դուրս եկե մարտնջել եմ առանց համազգեստի կան ռոլիկներ եթե նայեք գտնեք որ իրօք ես եղել եմ մարտական գործողությունների մասնակից եւ եղել եմ քաղաքացիական հագուստով Իսկ գաղախներ այստեղ։ Իրանց Շայքեկին համազգեստը հاکսնելով ուղարկում էին միտինգի։ Այստեղ հարցը ցակն որտեղից։ Կղա ժամանակ բոլորն էլ պատասան կտան։ Ամեն մեկը իր արածի չափով։ Ամեն մեկը պատասխանը տալու հայրնասեր խաղալու եւ թիգունկեց հարվածելու համար որտեւ այդտեսին շատեր են որ իրօք խաղում էին հայրնասեր ցույց են տալի որ պես իրանք հայրնասեր են բայց անում են իրօք հագա հայրնասիրություն հագա pédagogանություն հագա երկրի կործանում եւ կգա ժամանակա բոլորը պատասխան են տալու մի քիչ համբերատար լինենք մի քիչ վստահենք մեր գերագույն գլխավոր հրամանատարին մեր վարչապետին երբոր ինքը ի վիճակի չլինի ի զորու չլինի այն ժամանակ մենք միջամտենք մեր միջամտությունը մենք ցույցաբերենք Եվ նորից եմ ասում ժողովրդի տադով ու դադաստանով մենք կпадջենք հրաարական որպեսի դաս լինի մնացածներին որպեսի դաս լինի երկրորդ անգամ նույն սխալը տեսնելով չկրկնվի հարց մե հատ ու ուզում եմ ուղի բարգավաճ հայաստան քուսակցիա ամբա գորգոր ջելուտներով քերտեղություններ դրամադրելով հրաπαրակելով հայտարարելով ինչ եք ուզում ասեք դուք հասկացաք որ ձեզ 15 թվականին փջացրեցին քաղաքական դաշտից աղբամանն ետեցին այսօր դու ձևանում եք հայրենասեր ինչ հայրենասերից եք խոսում Ինչի մասին եք խոսում։ Եթե ձեր քուսակցնով ոչ առ այսօր միայն ամբա գորգոր հայտարարություններ եք անում։ Որևէ մի անգամ փորձել եք հարց լուծեք գերիների վերադարձի համար։ Որևէ մի հարց փորձել եք լուծեք այդ տղաների առողջական վիճակը այնտեղ բավարարելու համար։ Դեմի այդ דו հրապարակային հրապ, հայտարարություն ամբողոոր հայտարարությունները կանամ որ տեսեք menk ենք դուք չկա կարդ են դուք հակակային աղբ է կարդ են որը որ 15 որ, թվականին են ձեզ շփրտել աղբահաման աղբ աղբ աղբ. Նայրա Զորաբյանը որ հայտարարումա ես եղել եմ այրոպորտում ամսի 1-ին բոլորը հուսալդված հեռանում են հայրենիքից ուրեմն իրեն հայրենակիցներ ոչ մեկը հուսալքված չի հեռանում հայրենիքից Հուսահակված հեռանում էին հայերենից 1999 թվականից մինչև 2018 թվականը այն ժամանակ հուսահատված փախչում էին այն ժամանակ մարդիկ թողած տունտեղ երկիրը լքում էին որ չդառնային հังարցագի հետապնման զո քաղաքային զո ակտիվիստ լինեին ակտիվիստ զո դառնային Այսօր ամբա գորգոր գորգռալով գոր -գոր չի։ Փաստով է պետք ա բացել։ Փաստերով ա պետք հանդես գալ։ Ես այդ օրը Yerevan-ում օդանավակայանում եմ եղել։ Եվ մարտկանց եմ ուղ, ուղելծե ճանապարել եմ գնացել են Ռուսաստան։ Ուրեմն մարտիկ այս դեպ աշհադանկ ճանանալով մենքն ենք արտագնա աշհադանկի ոչ թե հուսալուկությունից հուսահատությունից երկինեն լտնում կամ փախճում այլ մարդիկ մա նոմեն կոպեկ վաստակելու որպես իրաց ընտանիքերին կարողանան կերակրել եւ ապահել այդ գնացողները ովքեր որ գնացել են դրանց հայրերը դրանց պապերը գնացել են 60 թվանից հոպան բառը հս վարձում թվականից է հանդես եկել եւ մարդիկ գնացել են ռուսաստաներում աշխատել են վերել են ընտանիքեն բա է ինչպես որ այսօրվա մեկնողներն են մեկնում են ռուսաստանի դաշնություն որպեսի կոպեկ աշխատեն իրաց ընտանիքերին կարողանան կերակրել որտեւ 20 տարի երկիրը այն հայաստանի է քալան է կորցան է, է, է աշխատատեղերը բոլոր փاگե պედაգոգն ամբողջ ունես վաստները, պարկետի մաս նվիրել եք այդ pedutyunerin։ Մարդիկ ունեն աշխատա տեղ։ Դրա համար մարդիկ մեկնում մեկ, են Ռուսաստանի Դաշնություն որտեś աշխատեն։ Որպեսզի լքում են, փախնում են հուսահատությունից։ Այդ որ ուը որ դու երկու հոգու խոսցնում ես, ես կողքից կանգնած նայում եմ։ Քոնը ման երկու հոգու գտել էր խոսսնում էր 16 թվականի քարոռիա պատերազմի Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի падգամավոր չէր Բայց ինքը պատգամավոր հանդես լինելով ինքը մեկնեց ռազմադաշտ ռազմաճակատ եւ կանգնեց իր հայրենակիցների իր անկեների գողքին Դու քուrey դու Գևորդ Պետրոսյան ամբագորգոր հայդարարություններ էս անում առանց ամաչելու լեկիաբար բերանիցդիշ գալի արտահայտում ես եթե դու այդքան կայիս դու տղա ես տղուց ու ռազմադաշտում են ցույց տալի Ոչ թե քաղաքում կանգնես, մի հատ միկրոֆոն տես, վազես քեզ ծուցադրելու համար։ Hi Asgard lovers։ Քեզ որպես տղա, տղամարդ, ի լի ճանաչում։ Աստենմես զսվանք են ապրում։ Հերիք եղավ։ Բոլ եղավ։ Վերջ տվեք ձեր այդ գործողությունների Պայքարը մեք պայքարեք։ Ոճքը այդ վիճակով, այդ տեսքով, այդ ձևով։ Մարդկանց վարկաբեկելով, մարդկանց վիրավորելով։ Մեկը ժխ անվանը, մեկը տանասունը անվանը, մեկը բոմժը անվանը։ Որամենա դուք։ Ես երեկ եմ վերլուծել։ Եվ հասկացել եմ մի բան որ դուք այդ բարերը արտահայտում եք այն մարդկանց ովքեր փողով գալի այսօր կանգնում են ձեր կողքը դու նրանց եք անվանում բոմժեր ինչպես մի անգամ իշխան Սաղատելյանին べるանից լսեցի անสนმეի պատահական կանգնած զրուցում էին ես ցես ոնց որ այսօր բոմժերը չկան ուրեմն մարդկած դու խնդրելով փոխտալով բերեմ եկ որ կանգնած էք դե ցույց տակ որ դուք մասա ունեք ժողովուրդ ունեք համակիցների բանակ ունեք ու մարդկանց անվանում եք ժեղ ոչխար հա կամ բոմж որը մեն եր ժողովրդանից եմ դիմում եւ արտահայտվում որ մենիական բոմջերը ոչխարները եւ ժեղերը այդ դուք եք որ այսօր այս իրավիճակում ժողրդի կողքին կանգնելու հայրենիքի մասին մտածելու հայրենիքը հզորացնելու արգավաճելու փոխարեն դուք Ձեր ամբա գորգոր հայդարարություներով երկիրն եք կործանում Երկրին եկ նվաստացնում։ Դու վարչապետին ինչ որ ասում եք, դու վարչապետին չեք ասում։ Դա աշխարհ ընկալումա որպես երկրի pedagogakan։ պետ, Դու վարքաբեգ եմ երկրին։ Դու վարքաբեգ եմ հայ ժողովրդին։ Դու Նիկոլի չեք վարքաբեգը։ Նիկոլը այսօր ներկայացնումա Հայաստանը, հայոց աշխարհը, հայոց pedagogakanը։ Եվ հայ ժողովրդին որտեւ նա հայ ժողովրդի կոմից այնտեղ հայտնվե։ Հայ ժողովուրդնա նրան այդ դատոռին նստածլը։ Եվ հայ ժողովուրդը մենակ արա նրան ահագից ան։ Դուք հանգստացեք։ Եթե պայքարում պայքար եք, պայքարեք ազնվորեն։ Դեwart են ամբողջ ценզորան անցելեք։ կարելի որքան որքան կարելի է համբերել համբերությունը լավ սահմանում է համբերում ենք օրինական ծևով падըջել մեгаվորներին ու դավաճաներին բայց որքան կարանք համբերենք ձեր legdի պահվածքը ձեր legdի ելույթները բրեմն լասեկ կոչս ու հանդստացեք պայքարեք արտար եւ ազնիվ ժողովրդ եթե գազազեց գազազած ժողովրդին երբեք ոչ մեկը չի կարող հանդստացնել իզ ձեր պահվածկով ձեր հայտարարություններով ձեր ելույթներով դուք ժողովրդ են տանում եք դրան։ Ու ժողովրդը սпасıma դրան։ Դรามար, դրա ես նորից կոճ եմ անում, խնդրում եմ։ Իմ սիրելի հայրենակիցներ, իմ մարտական ընկերներ, իմ ընկերներ, իմ համակիրներ։ Զինվենք համբերությամբ։ Թողենք մեր գերագույն գլխավոր հրամանատարին, մեր հանրապետության վարճաբեդեն տոք ինքը լուսումներ գտնի լուսումներ տա եւ падըժի հարց եղած դեպքում եթե չլինի մենք միջամտենք անհոգեղ եք եւ այսօր կրկին անգամ ամբա գորգոր հայդարություններով մի վարգաբեկվեք եթե ինչ որ մի բան մնացելա մի նղժուր որ ժողովուրդը դեր ձեր ելույթերը աշկիտագով անցկացնումա քուլ մի տվեք որը այդելջլինի որովհետև դուք անցել եք ամեն սահման դուք անցել եք սրբությունը Մարտունի 2 սրբություն՝ ԻԾՆԵ։ ԴAmérique, ծնող ծնող մայրն է։ Մեկը, երկրորդը։ Մայր Հայաստանն է։ Շնորհակալություն։ Հուսով եմ հասկացաք։ Հաջորդ հանդիպան ժամանակ, եթե հնարավորություն ճուննամ հերոստան գերությունով իմ Facebook-յան էջով, ես կտեղեկացնեմ եւ հայդարության հանդես կգամ։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։